Հայաստանում բջջային հեռախոսների եւ աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը, ինչպես նաեւ մի շարք աշխատարչակ բրենդերի պաշտոնական ներկրող գործընկերը Հայաստանում Mobile Center-ը ուրախ է այսօր մարտի 8-ին այս տոնական օրը ներկայացնել Samsung Galaxy S10e, Samsung Galaxy S10 եւ S10 Plus նոր սմարթֆոնները, որոնք արդեն այսօրվանից հնարավոր է ձեռք բերել։ Ի դեպ Galaxy շարքի առաջին սմարթֆոնի թողարկումից ուղիղ 10 տարի անց։ Ցենտր ընկերությունը սիրով շնորհավորում եմ բոլոր կանանց եւ աղջիկներին գեղեցկության տոնի կապակցությամբ։ Տեղեկացնեմ, որ Mobile Center-ը հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունում ամենախոշոր ցանցը բջջային հեռախոսների եւ աքսեսուարների վաճառքի, մոտ 50 խանութ ունենք եւ այսօր մենք ներկայացնում ենք Galaxy S10-ը Samsung ընկերության կողմից, քանի որ գաղտնիք չէ, որ Mobile Center ընկերությունը հանդիսանում է պաշտոնական ներկրողը մի շարք համաշխարհային բրենդների, այդ թվում եւ Samsung ընկերության տեսականին, եւ այսօր Mobile Center ընկերությունը պաշտոնապես մեկնարկում է տասնամյակի կապակցությամբ Galaxy շարքի S10 շարքի պաշտոնական վաճառքը։ Բոլոր մոդելները ցուցադրված են մեր բոլոր վաճառակետերում, այսօրվանից պաշտոնապես մեկնարկը սկսվել է։ Փորձեմ հաճիշ ներկայացնել նոր S10 սմարթֆոնը, իր առանձնահատկություններով ունի կատարյալ էկրան, այնպես տպավորությունը կարծես ընկղվում է էկրանի մեջ, հա։ Երկրորդ առանձնահատկությունը անվտանգության մասին է խոսքը, ուլտրաձայնային սկաների միջոցով, մատնահետքի միջոցով ապահովում է սմարթֆոնի անվտանգությունը։ Երրորդ առանձնահատկությունը անլար կերպով կարողանում է լիցքավորել հարակից այլ հեռախոս կամ այլ smart ժամացույց, մի խոսքով ինքը վերցնելով լիցքավորում զուգահեռ կարողանում է անլար կերպով լիցքավորել զուգահեռ երկրորդ սարքը։ Իր տեսախցիկները ապահովում են ինչպես մարդու աչքը 123 աստիճան, ֆիքսում են այն, ինչ որ տեսնում են 123 աստիճան։ Mobile Center խանութների ցանցում ցանկացած մասնաճյուղում կարող են մոտենալ հաճախորդը եւ ձեռք բերել տվյալ շարքը 0% կանխավճարով, 0% տոկոսադրույքով եւ 0% սպասարկման գումարով։ Արդյոք ձեզ դուր եկավ հաղարկությունը եւ սպասում էիք, որ կհաղթեք։ Ճիշտն ասած, ոչ, չէի սպասում, բայց ստացվեց, շնորհակալ եմ կազմակերպիչներին նույնպես։ Մարտի 8-ը ստացվեց, կարծում եմ։ Անկեղծ ասած, չէի սպասում, բայց շատ ուրախ եմ, որ հաղթել եմ։ Շատ շնորհակալ ենք Mobile Center-ին, որ այսպիսի հաճելի մրցույթներ կազմակերպելու համար։ Ճիշտ ասած, երբեք չեմ շահել, ոչ մի անգամ, շատ ուրախ եմ, որ շահել եմ, առաջի անգամ եմ շահում, ինչ էլ լիներ իմ համար միևնույն էր, քանի որ մարտի 8-ը իմ համար դա մեծ անակնկալ էր։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն Mobile Center-ին, սպասում եի հաղթանակին եւ շատ լավն է, շնորհակալություն նվերի համար։